328-ի հետ կապված զորահանդեսը բացի նախընտրական, այսպես ասենք, քարոզչության շրջանակներում օգտագործվող միջոց, ընդհանուր ձեր տպավորությունը ինչպիսին էր։ Պիտի մտնեմ մասնագիտական բաների մեջ, չեմ կարծում, որ այս պահին ճիշտ է։ Որոշ մտահոգություններ լավ ավելի բացեմ, որոշ մտահոգություններ ունեմ, մտահոգությունները հետևյալն են։ Ես տեսա հնդկական ինչ-որ գնումների արդյունքում ձեր բերած զենքեր, ֆրանսիական, ռուսական, իրանական, այսօրվա պատերազմը ուղղակի այսօրվա բանակը ենթադրում է, որ այդ ամբողջը մեկ թվայնացված պլատֆորմի վրա պետք է աշխատի։ Ուկրաինայում պատերազմը սա ցույց տվեց։ Հետախուզական տվյալները հենց ստանում են, ուղղակի վայրկյանների ընթացքում պետք է մշակվի եւ արդեն արհեստական բանականությամբ նաև կիրառման թվային այդ հարթակը ինքը պետք է ուղղակի ուղղորդի թե որ զենքով պետք է թիրախը խոցել եւ ուղղակի վայրկյաններ պետք է տևի։ Այդ ծրագրային ապահովում այդ բոլոր երկրները մլերի տարբեր է, համադրելի չեն իրար հետ։ Հասկացաք ես ինչ եմ ասում։ Եվ սա լրջագույն խնդրեմ է։ Սա դառնալու է ոնց որ այն Սու-30-ները որ առան եւ 20 թվականին մեկ մարտական թրիչ չարեցին, որովհետեւ հրթիռը հետը չկար։ Իսկ այստեղ այն բանը, որը ես տեսա, սա լրջագույն խնդրեմ է։ Մեծ գումարներ են ծախսել գնումների համար, բայց դրա օգտագործման այսպես տեխնոլոգիան չեն կարողանալու կիրառել։ Եվ սա խնդիր է, սա խոսում է մի բանի մասին, մարդիկ ինչ որ բան են տեսնում, սելֆիի համար նկարում են, բայց չեն հասկանում, թե հետո դրա հետ ինչ են անելու։ Եվ լրջագույն խնդիր ենք մենք ունենալու։ Հերթական, այսպես ասենք, ցուցադրական PR ավելի շատ նպատակների համար հսկայածավալ գնումներ են անում, բայց կրկնում եմ այն պատճառները, որը ես ասացի, չես կարող ֆրանսիական եւ հնդկական եւ իրանական զենքերը թվայնացնես մեկ կառավարման կենտրոնում, չի ստացվելու։ Իսկ պարոն նախագահ, արդյոք այնտեղ դուք նկատեցիք, եթե զորահանդեսը նայել եք, կադրերը նայել եք, նկատեցիք արդյոք 8 միլիարդ դոլարի գնում, քանի որ Նիկոլ Փաշինյանը բազմիցս ասում է, որ մեր 8 միլիարդ դոլարով ավելացած պետական պարտքին զենք է գնել։ Ոնց որ միշտ ստում է, այնինչ տեսել եմ, այնտեղ եթե համարենք ոչ թե մեկ կտորով, այսպես ասենք, չեմ կարծում, որ իրենք 1 միլիարդից ավել գնումներ են արել։ 8 միլիարդից 4-ի տեղը չի երևում։ Մեր գնահատականը սա է։ Ինչ։ Իսկ մեր շնիկների մարտունակությունը ինչպես կգնա։ Որ շնիկների։ Պուլտով շնիկները նոր գնված։ Գիտեք, ամենից լավ գնահատականը կտա նրանք, ովքեր խորը ուսումնասիրում են եւ հետեւում են, թե ինչ է կատարում Ուկրաինայում։ Այդ խաղալիքները չաշխատեցին դեռ։ Եվ այդ խաղալիքների վրա հիմա փող ծախսել կան այդ ռոբոտական այդ մեխանիզմները կան, օգտագործում են, բայց ոչ այդ տարբերակով։ Սա ուղղակի sense ցույց տալու համար խաղալիքի տեղ լինելու։ Ռոբոտները կրկնում եմ, օգտագործում են, արհեստական բանականությունը օգտագործում են լրիվ ուրիշ ձև։ Սրանք չեն հասկանում ինչ են անում, ոնց որ ամեն ինչ։ Հարցեր դուք խոսում եք հայ-ռուսական հարաբերությունների վատթարացման մասին, 3 հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասում է Պուտինի հետ ունեն վստահելի հարաբերություններ, բայց Հայաստանը այլևս պլեջի հույսին մնացած երկիր չէ։ Սա ինչի դրսևորում է եւ մի հավելում էլ ուղղակի ԵԱՏՄ-ից ես չեմ ասել դուրս կգանք եւ եթե քանի դեռ ԵԱՏՄ-ԵՄ համատեղելի է, մենք դուրս չենք գալու ԵԱՏՄ-ից։ Համատեղելի է արդյոք։ Լավ չհասկացա, որ անհամատեղելի է, ինքն էլ է ասում, բոլորը հասկանում են։ Բայց ինքը ասում է Ռուսաստանին, որ դուք զապաս կայեք, ես այնքան կմնամ, ինչքան մեզ հարմար է, երբ պատրաստ լինենք, մենք դուրս կգանք, Ռուսաստանն էլ ասում է ուղղակի հետևյալը. ձեր ճանապարհը դեպի Եվրոմիություն մենք չենք ֆինանսավորելու։ Հասկացաք։ Շատ ուղղակի։ Այսօր նաև Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը դա ասաց, որ Ռուսաստանը չի ֆինանսավորելու ձեր ճանապարհը դեպի Եվրոմիություն։ Այսքան սուր չեր ընկալվի այս ամենը, եթե Եվրոմիության հետ Ռուսաստանի հարաբերությունները
թշնամացած չլինեն եւ այդ թշնամացումը հենց Եվրոմիությունից եկավ։ Իրենք են ասում, որ փաստացի պատերազմի մեջ են Ռուսաստանի հետ։ Եվ այստեղ նույնիսկ ԵՏՄ-ի հարց չի, եթե Ռուսաստանը իր դռները Հայաստանի համար փակում է, ԵՏՄ-ում դու կաս, չկաս, դուրս ես եկել, դուրս չես եկել, նշանակություն չունի։ Հիմա լավ, մի բան էլ ես ավելացնեմ։ Մենք ասում ենք, որ հապկում սառեցրել ենք մեր մասնակցությունը, ճիշտ է։ Այդպիսի մեխանիզմ չկա սառեցնելու, բայց սառեցրել են։ Հիմա ԵՏՄ-ն Ռուսաստանը կարող է նույն ձևի ասի, որ ԵՏՄ-ի շրջանակներում ես իմ հարաբերությունները սառեցնում եմ Հայաստանի հետ։ Վերջ։ Ինչ ես անում։ Արդյունքում մեր ժողովուրդն է տուժելու։ Ես չգիտեմ, եթե վստահել է հարաբերությունները, այսպիսի պրոդուկտ են տալիս հարաբերություններում, ուղղակի բան չունեմ ասելու։ Վստահել է հարաբերությունները, այսպիսի հետևանքներ չեն ունենում։